Առաջիկայում այում էլեկտրաէներգիայի սակագինն իրականում բարձրանալու է, ոչ թե իջնելու, պնդում է տնտեսագետ Վիլեն Խաչատրյանն ու բացատրում։ Բնակչության միջտվար զանգվածի համար, որը այսինքն 250 կիլովատն է, այսինքն այն գումարը, չի որ հասարակության մեջ հաշվարկներ կա, որ մոտ 600,000-ից ավելի բնակիչ, այսինքն սպառում է նման քանակությամբ էլեկտրաէներգիա, եւ բնականաբար եթե օգոստոսի 1-ից արդեն սուբսիդիան վերացած գումարում ենք, մենք այդ թվաբանության մեջ, այսինքն նա նվազեցում չի, այսինքն այդ տոկոսային տարբերությունները մենք երբ որ դիտարկում ենք, բնականաբար դառնում է, որ ունենք մենք գնաճ։ Էլեկտրաէներգիայի սակագնի մոտ 7 դրամ բարձրացումից հետո նախորդ տարի այս օրերին Բաղրամյան փողոցում սկիզբ առան բազմամարդցույցեր։ Էլեկտրիկ Երևան անունը ստացած շարժման նպատակը թանկացման չեղարկումն էր։ 2015-ի սեպտեմբերին Հայաստանի էլեկտրական ցանցերի կառավարումը ստանձնեց Տաշիր գրուպը և որոշեց հետագա 12 ամիսներին կառավարության հետ հավասարության սկզբունքով փոխհատուցել 15-ի օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացման տարբերությունը։ Հաջորդ շաբաթ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը պատրաստվում է քննարկել էլեկտրաէներգիայի սակագինը 2 դրամ 58 լումայով նվազեցնելու հարցը։ Սակայն տնտեսագետները համոզված են, որ 1 կիլովատի դիմաց 46 դրամ վճարելը կրկին թանկ է։ Երբ որ նայում եք էլեկտրոէներգիայի ընդհանրապես սակագնի ձևավորումը, ինչպես է տեղի ունենում մեթոդիկան, որի մասին ես անընդհատ խոսում եմ, այդ մեթոդիկան որևէ առաջություն չունի շուկայական տնտեսության հետ, եւ այդ մեթոդիկայի պայմաններում իհարկե կարելի է սակագինը 50-60 դրամ է դարձնել, նայած թե ինչ եք ցանկանում այնտեղ անել, եւ հակառակը այդ սակագնի հաշվարկման ժամանակ կարելի 10-15 դրամերի չեսներ, այդքան տեղ ունեմ, որովհետև մարժան այսօրվա կազմում է 22-ից 24 դրամ, եւ հիմա հաշվեք, դառնալու է 48 եւ 46, այսինքն կրկնակի համարը ինքը այդ հնարավորությունն ունի։ Փնթի տնտեսվարման հետևանքով առաջացած 27 միլիարդ պարտքը բոլորս միասին փակեցինք, ասում է տնտեսագետ Ատոմ Մարգարյանն ընդգծելով, խնդիրը սակայն միայն բարձր սակագինը չէ։ Նրա համոզմամբ էներգետիկ շուկան կարգավորող մեխանիզմներն արդյունավետ չեն։ Էներգետիկական շուկան մեզանում կարելի ասել հնացած մեթոդներով է կարգավորվում, հարկադրական պուլի այս սկզբունքը, որ դրված է, նույնիսկ մեր ԱՊՀ գործընկերները, Եվրասիական միության գործընկերները վաղուց հրաժարվել են այս մոդելից, նույնիսկ Հռգստանը։ Ինչպես կանրադառնա էլեկտրաէներգիայի սակագնի իջեցումը սովորական սպառողի վրա։ Վահագն Խաչատրյանը հաշվարկել է, միջին սպառում ունեցող ընտանիքը խնայելու է ամսական 680-ից 700 դրամ։ Ես հաշվեցի, որ մոտ 8 միլիարդ տնտեսում դրամի առումով, ամբողջ տնտեսության մասշտաբով 48 դրամի սահմաններում, երբ որ իջնում է 46, ես այդ երկսակագնային հաշվարկներ չեմ կատարել, ընդհանրապես էֆեկտը դա է լինելու։ Վահագն Խաչատրյանը չբացառեց, որ գազի ու էլեկտրաէներգիայի սակագնի վերանայում իջեցման նպատակով կարող է լինել նաև դեկտեմբերին, պատճառն ըստ նրա գալիք խորհրդարանական ընտրությունները կլինեն։